Ինդ այդ ծոչխուբի լատրուպեշի, շինագասակ ունես ամինիստրոշի սակմ է խուլի գնոբիս պակ ձեաղի ձրաչոն է բեպշին ախսան է պոլիտիկոսեպս ու ախլոս դղեպշի դակ իտխավ էդ մատ շեսաբ ամիսի ուծգեպեպի ուկե գայեք զավնատ։ Հատ չեղեպաչխուբշի Դապերիս պիրեմա ռոմդիշ է դեգադաց նացիոնալ ուրի մոծրավովիս սամից այորի դաշավդա գույանգամիտ ամ ռեստորանշի մողթա։ Պիզիկուրի շեխլաշեն մողթիշ է դեգատ ումցիր էսովիս որի դեպուտատի գիորգի վաշածեդը դավից Հելի դարբազի սամցոխարու չեմ դա արձպիցությությությու արձ չեմ ովիդու դեղ, Հելի դարբազի իղով, ռախան պրեզինտի ակիղով, Հելի այս այրդի ոտցի ոս դատի կացի իղներ, մանդիլոսնովից ախլդած։ Չեմ սուպրազեմ, ով մանդիլուսնս աղացը շեորած ոպը միակենա, էրցերթմա, չելա պարակ էբա, մուխդա վինմ է մելի աստան, ռոմ էլ ձարի գամգի բելի, մեծ ամում դեկի ռոմ յուղթիրուտ, աղաց դայիզաբա սիտուացիա դա ամ բատոնց ուտխարի ես է, աշե իզլևատքով աչվեն է, ես եմ խարձ է խելիս, ես է արդքո, դա թուշել է բա մի ուրձանդիտ կու են մագիդազ, չու են սուկանա մագիդազ է իժնեն ես ենի, այամ չեմ ժեստ, դա այամս, մողա իմացգան ռամդենի մեկ, ացիս ծամոցև, այմ սուպրի, դան, դա ուկե պերդապերի ղիա ագրեսիս գամոխատուա դետիս գինեմի դա մուշտիտ։ Ումցիր էսոբիս դաշավ է բուդից էրեբի ինցիդենտինան ռամդենի մեծ ուչի ռեսպուբուդի կուրսա ավատմ ոպոշի գադայողան ես ադգիլզը միվիտնեն նացիոնալուրի մոծրավովիս սխած էրեբից, մատ մոմխդարի պոդիտ պատիմ ռեբի Ալիցիա ուպատրոնոք է անաշիպց խորովց ադաց բավուշվեպս ուպատույի ուրեբ են, սորետիս ադամիան է բիրոմլ է բիտ, ախալի խելիս ուպլեպիս մի էրիքն են ծիխիլդան գամոշվեպուլի, կրիմինալ է բի մարդավ են դղեստությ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  Հեգրետոտ է ուլպա, պոլիտ պատի մրստա գրիմինալև սուշվեպ են սինխիտա։ Ես արես իշտ է գիր, աց մի իղը ռացում տոտատ մատ մագրամ, դա մերծ ունետրում ես ալիանց ու մձի մետ տոմ թորդեղատ գովանդել խելիսում Ումցիր էսոբիս ձևրեմի մոմխդարս պոդիտ պատիմրի ստատուսիտ կատավիսումպլեպուլ պիրեպ սուկավշիր է բեն, թումցա ինցիդնետիս մոնացի լեպի սկավսկանց խադեպեպս ծիվիս ծամեպաս ուծոդեպ են։ Մամուկա բակուրիաս մեգոբար մանանա Մամուկա ժուրնալիստիա, մեծիտան տելևիզիումի շիկի վար է գրեցոդելուլ է, տեղնեցնինան տելևիզիումշի մուշով, նուսրուլից է չելի սամեբա, այս տարանույի արով, կրիմինյալևի կերը ճարի մարամաք, խողորողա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 ղ Արա, իմա տխալեպի, արա, արա, մեր մի տարա չէ են բիճաբի ծոտայի ունեն, չէն որնի, անու բիճաբիտը մեր, գոգունը, ինձ բաղթը էլ թիսոտ ադրեց ավիտ, արա, դա տարջի չէն, տեղ արա, արա, արջով հեղուլի խավի, այշվորջ մենցածով դգարի խավի Սույնի շերգևակ իդուրեպիս մոտեխիլոբա դա նախետ կիճրիլով է բիասետիա դիագնոզի ռոմելից մեդիկոսևմա նացիոնալուրի մոծրավովիս ձևրեպս դահուսես. Սաղորելիս դիագնոզ է սերկալտու ինտախրուլ դրամա, թավիստոնի շերգևա, ծխույրի ձուլիվիս մոտեխիլոբա, Ուղիկ ուաշածը գյորգի, տխեմիս միդամոս ախետքի չրլով։ Ասին տեպի զովելու գյորմերով է ստաբիլուրի, կացերլը վիարի են բինազի ամբոլատերում կումալովազը, ունենցած չսրմիցեր գորմնեց։ Հեստորանի սատաց ինցիդենտի մողթա
ვინდაიწყო ჩხუბი ფრანგულ რესტორანში მომხდარზე გამოძიება უკვე დაიწყო. სამართალდამცავებმა საქმეზე მოწმის სახით უკვე დაკითხეს ბექა მაზიაშვილი, მამუკა ბაკურია და მანანა გიორგობიანი, ასევე დაიკითხა რესტორნის მომსახურე პერსონალი. სამინისტროს ინფორმაციით, უახლოეს დღეებში გამოძიების კითხვებზე პასუხების გაცემა პოლიტიკოსებსაც მოუწევთ.